հայկական կենտրոնի հսկողության տակ մեր մոտ է հաճախել հղիություն անցկացրել եւ վերջին 1.5 եւ ավել ամսվա ընթացքում գտնվել է հղիների բարձր ռիսկի բաժանմունքում, քանի որ բավականին լուրջ, ոչ թե խնդիրներով, այլ լուրջ հղիություններ, որը պետք է վարվեր ստացիոնարի պայմաններում։ Ծնդալուծվել է իհարկե Քեսարյան հատման ճանապարհով, ծնվել են երյակները, երյակները այսօրվա դրությամբ 3-ն էլ առողջ են, մոր հետ համատեղ կեցության սենյակում, հիվանդասենյակում են գտնվում, կերակրվում են կրսկով, 1930 գրամ քաշով առաջինը, 1760 գրամ երկրորդը և 1600 գրամ քաշով երրորդը, երկու տղա, մեկ աղջիկ։ Երեխաների վիճակը գնահատվում է բավարար, երևի այս շաբաթվա ընթացքում կպատրաստվի դուրս գնալ։